Տավուշում եւ հանրապետության տարբեր հատվածներում արձանագրվել են ոստիկանության կողմից առերևույթ անհամաչափ ուժի գործադրման դեպքեր։ Խորհրդարանում այս մասին հայտարարել է մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը։ Մենք արձանագրել ենք տարատեսակ խնդիրներ, օրինակ նվազագույն իրավունքները չերաշխավորելու հետ կապված հարցեր, այլ խնդիրներ, որոնք վերաբերում են անձին ազատությունից զրկելու հիմքերն ու պատճառները նրան չներկայացնելուն, եւ ավելի մտահոգիչ է, եթե սա տեղի է ունենում այն պարագայում, երբ անձը քրեական որոշակի գործընթացների շրջանակում է ազատությունից զրկվում, ասել է Մանասյանը։ Միաժամանակ, ըստ պաշտպանի, արձանագրվել են հավաքի մասնակիցների կողմից բռնության կոչերի, ատելության խոսքի դեպքեր։ Ոստիկանությունը չի բացատրում, թե ինչ իրավական հիմքով է սահմանափակել մարդկանց ազատ տեղաշարժի իրավունքը կիրանցում, սակայն պնդում է, գործողությունն օրինական է։ Նպատակը մենք չենք կարող ասել, ծառայություն ենք իրականացնում, ունենք համապատասխան գրություն պաշտպանության նախարարության կողմից, ազատությանն ասել է Տավուշի ոստիկանապետ Արթուր Մկրտչյանը։ Նա շեշտել է, որ սահմանափակված է ոչ թե բնակիչների, այլ մյուս քաղաքացիների շարժը։ Ներքին գործերի նախարարությունն ավելի վաղ հայտարարել է, որ ականաձերծման գոտիներում իրականացնում է ուժեղացված ծառայություն ականապատ գոտիներ քաղաքացիական անձանց մուտքը թույլ չտալու և նրանց վտանգությունն ապահովելու համար։ Լրագրողներ առանց սահմանների կազմակերպության 2024 թվականի մամուլի ազատության համաշխարհային զեկույցում Հայաստանը 6 կետով բարելավել է ցուցանիշը։ 180 երկրների շարքում Հայաստանը 71.6 տասնորդական միավորով զբաղեցրել է 43-րդ հորիզոնականը։ 2023-ին մեր երկիրը 49-րդն էր։ Այդուհանդերձ զեկույցում նշվում է, որ չնայած բազմակարծության միջավայրին, հայաստանյան լրատվամիջոցները շարունակում են բևեռացված մնալ, ինչն արտացոլում է քաղաքական դաշտի բևեռացումը։ Բազմաթիվ լրատվամիջոցներ մոտ են իշխանություններին, իսկ մյուսները հավատարիմ են մնում նախկին օլիգարխներին, և միայն մի քանիսը, ֆակտորը ազատությունը, Սիվիլնեթը, հետքը մնում են անկախ։ Ըստ զեկույցի, Հայաստանում լրագրողները հաճախ են ենթարկվում բռնությունների, ճնշումների, թե իշխանության, թե ընդդիմության կողմից, խորհրդարանում, փողոցում, թե սոցիալական ցանցերում։ Չնայած խնդիրներին, մամուլի ազատության ցուցանիշով Հայաստանը տարածաշրջանում առաջատարն է մնում։ Վրաստանը 103-րդն է, Ադրբեջանը 164-րդը, Թուրքիան 158-րդը, Իրանը 176-րդը, իսկ Ռուսաստանը 162-րդը։ Կենտրոն վարչական շրջանի ղեկավար է նշանակվել մարքեթինգային ընկերության հիմնադիր Պետրոս Պետոյանը, վարչական շրջանի արդեն նախկին ղեկավար Սամվել Ղուկասյանը 3 տեղեկացրել էր, որ ազատվել է աշխատանքից։ Տիգրան Ավինյանի որոշմամբ տա նշանակվել է Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության պետի պաշտոնակատար։ Եվրամիությունը կֆինանսավորի Ադրբեջանի ականաձերծման ծրագիրը, հայտնել է Եվրոպական հանձնաժողովի ընդլայնման և հարևանության քաղաքականության հարցերով գլխավոր տնօրեն Գերտ Յան Կոպմանը։ Հայտարարված նախաձեռնության մեջ ներդրում ունեն Եվրամիության անդամ 10 երկրներ, նրանց թիվը կավելանա, հավելել են նա։ Նախաձեռնության բյուջեն կկազմի 8 միլիոն եվրո։ Հայաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն հրաժարվել է մեկնել Միացյալ Նահանգները օտարերկրյա գործակալների մասին օրինագծի հետ կապված Վաշինգտոնի առաջադրած պայմանի պատճառով, հայտարարել է Վրաստանի արտգործնախարարությունը։ Նշվում է, որ Վրաստանի վարչապետը հրավիրվել է Միացյալ Նահանգներ վերապահումով, որ մինչ այցը երկրի խորհրդարանը պետք է ժամանակավորապես դադարեցնի օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագծի քննարկումը։ Վերապահումներով այց կատարելը չի համապատասխանում գործընկերային ոգուն, որը պետք է հիմնված լինի փոխադարձ հարգանքի և փոխվստահության վրա, ասվում է պաշտոնական Թբիլիսի հայտարարությունում։ Ավելի վաղ Վրաստանում ԱՄՆ դեսպան Ռոբին Դանիգանը հայտարարել էր, որ երկրի կառավարության բարձրաստիճան պաշտոնյաները հրավիրվել են Միացյալ Նահանգների պաշտոնյաների հետ քննարկելու ռազմավարական գործընկերության և ամերիկյան աջակցության ցանկացած հարց, սակայն վրացական կողմը մերժել է հրավերը։ Թբիլիսիում մի խումբ անհայտանձին քարցակվել են օտարերկրյա գործակալների մասին օրինագծի ընդունման դեմ բողոքող ցուցարարների վրա, հայտնել է տեղական Պիրվելի հերոստա ալիքը։ Քարցակումը տեղի է ունեցել Թբիլիսիի հերոսների հրապարակի մոտ, որտեղ մայիսի 2-ին ակցիա է անցկացվել։ Լրատվամիջոցի տեղեկացմամբ դեպքի վայրը ժամանել 5 մեքենա, շուրջ 20 հոգի դուրս են եկել դրանցից և սկսել ծեծել ցուցարարներին։ Հաղորդվում է առնվազն 5 տուժածի մասին։ Հիշեցնենք, Վրաստանի խորհրդարանն արդեն երկրորդ ընթերցմամբ ընդունել է օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագիծը, որին դեմ են արտահայտվել երկրի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին, ընդդիմությունը, ինչպես նաև Եվրամիությունն ու Միացյալ Նահանգները։ Նշվում է, որ այն խոչընդոտ կդառնա Եվրամիությանը երկրի ինտեգրման ճանապարհին։ Մայիսի վերջին կամ հունիսի սկզբին Ռուսաստանը հավանաբար նոր հարձակում կսկսի, որի թիրախը կարող են լինել Խարկովի և Սումիի շրջանները, այս մասին ասել է Ուկրաինայի պաշտպանության նախարարության գլխավոր հետախուզական վարչության պետի տեղակալ Վադիմ Սկիբիցկին։ Էկոնոմիստին տված հարցազրույցում նա նշել է, որ եթե անգամ Ուկրաինային հաջողվի հետ մղել ռուսական բանակը մինչև 1991 թվականի սահմանները, դա վերջ չի դնի պատերազմին, այն կարող է ավարտվել միայն խաղաղ բանակցություններով։